Zij gaan Barbara conservatoire directeur aan de schaal. Oh, maar super doen hè. Hier aan wat dat zeg. Gaat er dat dan niet? Հովեր հայտնի երգչախմբի խմբավար Սոննա Հովանեսյանը նշանակվել է կոնսերվատորիայի դիրեկտոր, ի դեպ կոնսերվատորիայի պատմության մեջ առաջին կին ռեկտորը։ Շատ, ես ինքս էլ չէի պատկերացնում, որ պիտի այստեղ գտնվեմ, բայց ամեն ժամանակավոր է։ Խնդիրներ կան և կլինեն նույնիսկ իմ պաշտոնավարումից հետո, հարց այնպես չի, որ հիմա պիտի խնդիրները վերանան։ Ես պիտի աշխատեմ լինել օգտակար այս պահին, ես ունեմ հետաքրքիր թիմակիցներ, և մենք միասին ենք որոշումներ կայացնում և շատ վստահում եմ իրենց առաջարկներին, իրենց տեսակին, այնպես որ այս բոլոր հարցերը բավական խորն են թռուցիկ ի հայտ բերելու համար, բավական խորն են և այսպես մի նախադասությունով կասեմ ամեն ինչ պիտի ուղված լինի ուսումնական պրոցեսը նորմայի բերելու համար։ Չեմ ասում, որ դա նախկինում նորմայի մեջ չէր, բայց խնդիրներ կային և նորից եմ ասում, հետո էլ կլինեն։ Այսօր շատ դժվար է կոնսերվատորիան ավարտող երիտասարդին գտնել աշխատանք, որովհետև չունենք մենք այն թատրոնների քանակը, այն աշխատատեղերի քանակը, որ այսօր այս բուհը ավարտողը կարող է հետո գտնել իրեն։ Հասկացա ձեր հարցը, ես այդ մտահոգությունները կիսում եմ և հիմի հենց հիմա մտածում եմ այդ մեխանիզմների մասին, որովհետև դրանք շատ կարևոր եմ համարում։ Հետո ինչ անել, ուսումնառություն ավարտելուց հետո որ որակավորման մասնագետը ուր պիտի իրեն գտնի և այլն։ Այդ հարցերը ինձ մտահոգել են և հիմա այլ մտահոգում են, աշխատում եմ գտնել մեխանիզմներ, որպիսի այս հարցերին պատասխան տանք։ Մենք ոչ մի հարց այսպես անհույս և օդում կախված չի կարող լինել։ Միշտ լինում են հետաքրքիր մարդիկ, որոնք լուծումներ են տալիս, որոնք պատասխաններ ունեն և ներգրավել է պետք այդ մարդկանց, հավատացեք։ Եվ երգչախմբում այդ նույն սկզբունքն է, օգտագործել բոլորի ներուժը, բոլորին լսել և հաշվի առնել նրանց տեսակետները, փորձել կարգավորել աշխատանքը ելնելով դիմացինից, որովհետև դա առանձին հաճույք է, հավատացեք, միայն այդ պահի համար չէ, որ ասում եմ, հաճելի է, երբ միասին կարացնում ես մի երրորդ որոշում, որը ոչ քոնն է, ոչ դիմացին են այդ։
դուք այստեղ արդեն քանի տարի եք դասավանդում? 20-ից ավելի տարի, ստույգ չեմ կարող ասել, բայց բավական երկար ժամանակ է։ Եվ ես հիշում եմ, որ դասախոսներից առաջ խոսում ենք, անթադ շենքային պայմաններից էին դժգոհում, իրոք այդքան վատ։ Այո, այո, այսօր կա այդ խնդիրը, կարգավորման եւ ֆինանսավորման եւ դասախոսների վարձատրության եւ դասընթացների կազմակերպման։ Այդ ամեն ինչը պետք է դիմեք դեռ կրթության եւ գիտության նախարարին, ասեք, նշանակել եք, ինձ շատ լավ, բայց հիմա խնդրում եմ։ Չէ, պետք է փորձենք ցեփական ուժերով կարգավորել եւ անընդհատ չանհանգստացնել։ Բայց ինչպես ցեփական ուժերով, եթե այսօր այդ նիդաբոր հասկացողությունը կա, չեն ընդունվում մարդիկ եւ ընդունողներն էլ ստիպված պահում են որոշման վարձը տան։ Ամեն հակառակ բանը պետք է անել։ Պետք է օպտիմալ ձևով դասախոսների կազմին վերաբերվել, փոքրացնել կոնսերվատորիայի դասախոսական կազմը եւ ելնել այն իրողությունից, այն պահանջարկից, որ այսօր կա։ Այս անալիզները պիտի թողնենք հետագային։ Մենք պիտի անենք մեր գործը։ Պիտի լավ զգան ուսանողները, որպեսի գան, որպեսի այդ ոնց որ ասում են, արվեստի այդ միջավայրը այնքան պիտի գրավի չլինի, որ չուզենան բացակայել, անթադ իրենց ուրախ լինեն։ Գիտեք ինչ, մասամբ կա, նայես ինչ դասախոս է, կա, անշուշտ կան հրաշալի դասախոսներ, որոնք ոնց հետ հետաքրքիր է, ում դասընթացները հետաքրքիր են եւ կա, այդպես չի, որ անապատ է։ Բայց ժամանակի պահանջներ կան եւ մի տեսակ անտրամադիր վիճակ կա ընդհանուր։ Մի տեսակ տխուր հոգեվիճակներ կան, որում երիտասարդը այնքան էլ հաճույքով չի գտնվում։ Ես չեմ ասում, որ մենք պիտի հիմա աջպարարություն անենք, որ հետաքրքրենք ուսանողին, անշուշտ ոչ, բայց ձևեր կան։ Ձեր դարբնոցն է եւ դուք ինքներդ պիտի ձեր ճաշակով ձևավորեք դա եւ կարգավորեք։ Իրականում այս միջավայրը ինձ շատ է դուր գալիս ու սա այն է, ինչ ես կցանկանամ իմ գործընկերները կցանկանան տեսնել բոլոր բուհերում։ Փոքր քայլ է արվել, ընդամենը 1-2 փոփոխություն է արվել եւ ես տեսնում եմ, որ կոնսերվատորիան այդ ամբողջ միջավայրն է փոխվել։ Նախ ասեմ, որ երբևէ չեմ խոսել։ Երբևէ այսպես ակտիվ քննադատող չեմ եղել։
իսկապես բոլոր հարցերում, ոչ միայն կոնսերվատորիայի, այլ նաև այլևայլ հարցերում, որի համար շարունակաբար մեղադրվել եմ իմ դիրքորոշումը բացահայտ չհայտնելու մեջ։ Բայց գիտեք, մարդիկ տարբեր են, ես այսպիսին եմ։ Այնպես որ հիմա ինչ-որ մեկ այլ դերում չեմ, ով նախկինում քննադատում էր և հիմա ինքը գտնվում է քննադատվողի դերում։ Ես կարծում եմ, ես իմ դիրքում եմ։ Ինչպիսին կուզեիք դեզնից հետո թողնել կոնսերվատորիան։ Ինչպիսին կուզեի։ Շատ կուզեի, որ շնչառությունը փոխվերի, որպեսի մեր հարաբերությունները դասախոս և ուսանող լինեին ավելի օրգանական, լինեին ոչ թե լղոզված, այսպես, թվացյալ և այլ, այլ խորքային վստահության և հարգանքի վրա հիմնված, որպեսի մեր ուսանողները առավել գիտելիքներով ավարտեին կոնսերվատորիան, որպեսի մեր կոնսերվատորիան լիներ ավելի գրավիչ, հարմար, բարեկարգ, սանք ցանկություններ են, ոնց ճանապարհով ես պիտի գնամ, որքանը կհաջողվի կատարել, ես չեմ կարող ասել, գուցե և շատ բաներ չհաջող են։ Հիմա գիտեք ինչպես է, շատ այնպիսի շրջան է, որ ես ստիպված եմ անել փոփոխություններ կադրային, դա բնավ չի նշանակում, որ ես այդ մարդկանց պակաս եմ հարգում կամ չեմ գնահատում։ Պարզապես կան մարդիկ, ում հետ ես ավելի արագ կաշխատեմ։ Դա կարող է ընկալվել դիմացինի կողմից որպես բացասական բան կամ կադրային ոչ ճիշտ քաղաքականություն և այլն և այլն, դե ինչ կարող ես անել։ Գիտեք, երբ որ մի մարդ մի բանում համոզված է, հակառակը չես կարող ապացուցել։ Ես պատրաստ եմ, բայց նաև պատրաստ եմ այդ փոփոխությունների պատասխանատվությունը կրել։ Գուցե և շատ լուրջ հետևանքներով։ Երգչախումը միշտ աշխատել է շատ հետաքրքիր կյանքով ապրել և ստեղծագործական և ընդհանրապես։ Մենք վաստակել ենք մեր բարի անունը և նախկինում և այսօր։ Մենք գնահատված ենք եղել նախկին կառավարության կողմից և աջակցված։ Ինձ հարազատ չի այսօր էլ խոսել հազարական երևույթների և այլնի մասին։ Իմ տեսակը այսպիսին է, որովհետև ես կարծում եմ, որ քննադատելը կամ դժգոհություններ հայտնելը
որը բան չի փոխում։ Մեկ այս կամ փոխում է գուցե եւ այո, փոխեց այս համաժողովրդական ընդվզումը եւ այլն, բայց իմ ուժերը չէին հերիքի, որտեվ ես լծված էի իմ աշխատանքով։ Ես երաժիշտ եմ, գուցե ինձ քննադատում են համարում մտավորական չեմ, որ իմ կարծիքները չեմ հայտնում, ակտիվ չեմ հասարակական երևույթներում։ Ես ընդունում եմ այդ քննադատությունը, այո, ես այդպիսին եմ։ Ինձ նույնիսկ մեղադրում են, գիտեք ինչու, որ ես խոչընդոտել եմ մեր հեղափոխությանը մասնակցելուն իմ երգիչներին, որ հաստատ չի համապատասխան իրականությանը, որովհետև դուք չեք պատկերացնում, որքան ազատ է մեր միջավայրը, որքան կարող են ինձ հետ համաձայն չլինել մարդիկ եւ որքան ազատ են այդ դրսեւորումների մեջ։ Դա անհնար էր։ Այսինքն դուք չեք գնացել փողոց, բայց չեք էլ արգել էր, որ գնան։ Երբեք։ Ինչպես ես կարող էի այդպես վարվել։ Նախ երկրորդը ինչպես կարող էին իրենք ինձ հնազանդվել։ Դա բացառվում է։ Մեր երգչախմբում այդպիսի հարաբերություններ չկան։ Եվ մեր երաժիշտները իսկապես որակյալ են, իսկապես հետաքրքիր մարդիկ են, իսկապես հումորով են շատ, և բոլոր անլուծելի և դժվարին պահերին շատ հեշտությամբ լուծումներ գտնող մարդիկ։ Մի իրար մի սուտելով ապրում եմ։ Չէ, հիմա աշխատանք, ճիշտ ասած, մեզանից ոչ ոք աշխատանքի չի ելանում, մենք բոլորս կյանքում չենք աշխատել։ Մենք խոր ենք եկել։ Մենք մի կես վարկյան չենք աշխատել։ Դրա համար եմ ասում, մեզ աշխատավարձ որ իմանան, որ մենք գործի չենք գալիս, այլ խոր ենք գալիս։ Աշխատավարձ չեն Ես ուզում եմ ասել, որ ամեն ինչ հնարավոր է։ Ես սովոր եմ շատ հաճելի և ջերմ միջավայրում աշխատել և հովերը այդ միջավայրն է եղել տարիներ շարունակ ինձ համար։ Եվ այս փորձառությունը ինձ այսօր ևս շատ օգնում է։ Երկրորդի սակելեցի, ջանիման, Մոտոզակի էտի բացի, ջանիման, Յանստում չեր նստանացի, ջանիման, Չինար բոյին ես գուրբար, ջանիման, Սերվա չերուն ես գուրբար, դու ուսի կազ, դու խաս եղում, ջանիման, Քոքերիս ինչ չոր մեղում, ջանիման, Աչիկ մի դուր տանիմ դեղում, ջանիման, Չինար բոյին ես ուրվան, ջանիման,